Սրանք երկար են լինում, որպեսզի այդ բան։ Մայրական ձևներն են։ Էկրանը ստանա։ Տարի, 10 տարի պահում են։ Փոքրերին գտեք, պատրաստում են։ Փոքրերը սրանք տարբերախայտեր են, ուճիրները։ Ուճիրների տարբերախայտեր, ուճիր մայրիկը ջերմուկից են բերել։ Ընդեղի կոնտեքստում լավ են գնալ, քունը գնալ։ Մեկ տան երկու տարի պահելը, 250 գրամ է։ Հիմա ունի արտահանման պրոբլեմ։ Այս պահին չէ։ Պետրոսյան բրենդին է։ Պետրոսյանին եմ ես ուղարկում, իմ Պետրոսյանին աշխատանքը ուղարկում եք, Պետրոսյանը ամբողջ աշխարհում վաճառում։ Իմ աշխատանքը իրանց հետ ա եղել 12 տարի առաջ ու ավել։ Մի քանի ձուկ ունեմ, որ 17 տարի է պահում եմ։ Մի քանի հատ էլ սևերից կա, մի 15-16 տարեկան, 35-40 կիլոյի մոտիկ է, մի տենց կա։ Բա կարմրախայտ է ինչ է կանգնում։ Վաճառում եք Հայաստանին։ Հա, Հայաստանին։ Վաճառում են։ Հա, կարմրախայտը շատ լավ է։ Այս ձկները հիմա ջոկել են, մի ցոցեր առել։ Սա ինչ է, սա ասետրին է, թե ստերլատ։ Սա սիլիցի ասետրը։ Դուք էլ եք դրենաժ անում, ջուրը լցնում։ Հա, դրենաժ է գնում, բայց մեր ջրերը որ թափվում է դրենաժ, ստեղից մինչև հասնում է սև ջուր, կողի գյուղերը, հողամասերը ջրվում է։ Պոմպեր է դրա, ջրում են հողամասերը, նորից իջնում է ջուրը գետ։ Ստե արտադրական։ Էսի մեր արտադրական մասն է, համեցեք։ Ստեղ մշակում են, լվանում են, քամվում է, խառնում են տաղը գրամներով։ Այս մասը սե կշեռքը բանը դնում են գրամներով։ 50 գրամի է, 60, 100, Իսկ 200։ Դուք արդեն վերջնական բանի մեջ եք դնում։ Վերջնական դնում են։ Պետրոսյանի բաների մեջ եք դնում։ Չէ, մենք Պետրոսյանին ուղարկում ենք մեր անունով, կիլո 700 գրամներով, կիլո 800։ Բայց իրանք ասում են, որ սա Հայաստանի է, վաճառելուց։ Մենք երկու շաբաթ առաջ արդեն նաև ընդունել ենք բոլոր կանոնակարգերը, ԵՄ-ի դեր կանոնակարգերին համապատասխան, և 4 ընկերություն հիմա ունեն, որոնք դիմել են, և եթե այդ փորձաքննությունը կանցնեն, դրանից հետո իրանց համար կոդատեղում և բացվում է ԵՄ-ն։ Մենք բոլոր թղթաբանությունները ավարտեցինք երկու շաբաթ առաջ, հիմա արդեն պիտի բիզնեսը ավարտում թղթաբանությունները և 15 օր կարա մինչև 20 օր տևի, եթե անցնեն այդ համակարգները, արդեն կարող են արտահանել նաև ԵՄ։ Տարեկան ինչքան արտադրանք եք ստանում։ Մոտը, եթե հիմա նենց արդեն պայմանները, որ հնարավոր է, որ մի 700-800 կիլոյի նման լինի։ Ամենաշատը մի տոննայի նման։ Սև խավի։ Հա։ Ամենաշատը մի տոննա, եթե գիշեր տնից չարդարվում, ստացվում է։ Լավ թիվ է։ Ինչով եք կերակրում։ Ես կենում բերում եմ Ֆրանսիայից Իտրայի հատուկ կերեր է։ Այս Լեգուասանը ֆրանսիական կերերն են, սա մայրականի է։ Ես Կա, հեսա բացատրա։ Մյուս կերերից Այս ֆրանսիական է բոլորը։ Էսի ֆրանսիական է։ Սա կարա դանիական լինի, հոլանդական լինի։